Ռուսաստանի հետ միութենական պետության քարոզչություն անող Վարդան Ղուկասյանը, որը նախօրեին հրաժարվում էր, որ ինքը այդպիսի բան է ասել, դիմում է օրինակ եվրոպական պետությունների դեսպաններին եւ օգնությունը աղերսում։ Բա դու այդ տղեն ես, Վարդան Ղուկասյան։ Բա դու եվրոպական այդ գեյերին, բան, այդ որը տենց դիմում ես, բա դու չես ամաչում, բա քո նման գողական տղեն։ Ասենք այդ մեր հավաքական ամոթն է։ Մեր երկրի երկրորդ քաղաքի գլուխը խայտառակությունն է մեր հավաքական։ Իհարկե, եւ սա ընդհանրապես մեր իշխանության մեծագույն բաց թողումն է, որ Վարդան Ղուկասյանի նման արյան մեջ թաթախված անձը իր ընտանիքով, իր հետագծով եւ այդ իր թալանածով մտքի ծերով անցկացրեց Գյումրու ընտրություններին մասնակցել եւ ունեցավ այն արդյունքը, որ ունեցավ։ Պետությունը այդպես չեն կառավարում։ Պետությունը կոշտ միջոցներ է ուզում եւ ժողովրդավարությունը կոշտ միջոցներով պաշտպանության կարիք ունի։